Այն տաք ձեռքը, որ ինձ ամուր բռնել էր, քարշ տալով հանեց փոսից։ Տեսա, որ մայրս է, 3 տարեկան եղբայրս գիրկը։ Մոտ 20 հոգի փոսից ելանք արյունոտ, վիրավոր, վառված մազերով, սևացած դեմքերով։ Բոլորս էլ սոված էինք, ոչ էլ ջուր կար։ Գնում էինք օրերով։ Չգիտեինք, թե ուր։ Գիշերը քայլում էինք, ցերեկը թաքնվում։ Եղբորս կորցրեցինք, ինչպես ես էլ չգիտեմ։ Մորս հետ քայլում էինք, քայլում, հասանք անապատի արաբների մոտ, լավ մարդիկ էին։ Ասացին՝ անունդ ի՞նչ է, ասացի՝ Գյուրջի։ Նրանք անունս փոխեցին ու դրեցին Ֆարիդա։ 2 տարի մնացի նրանց մոտ։ Մայրս գնաց, չգիտեմ ուր գնաց, ինչպես գնաց։ Հետո եկան ամերիկացիները ու ինձ տարան Հալեպ։ Հալեպում 8 տարի մնացի մարաշցի մի կնոջ մոտ, Նաթալի տանը։ Մի օր մի կին եկավ ու ասաց, որ մորս տեսել է։ Գտա մորս։ Հայկական եկեղեցու միջոցով գտա նաև կորած երկու քույրերիս։ Չեմ կարող մոռանալ, ամեն օր այս ամենը հիշում եմ։